Բարձր ցարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարին հյուրընկալել ենք Վերելք կուսակցության նախագահ Ալեքսան Մինասյանին։ Բարձր պարոն Մինասյան։ Բարև ձեզ։ Պարոն Մինասյան, շատ ուրախ եմ, որ ժամանակ գտաք եւ հասցրեցիք հյուրընկալել մեր տաղավարում։ Երբ մի քանի ամիս առաջ ստեղծվեց այս կուսակցությունը եւ դուք որպես զինվորական մտակ այդ կուսակցության շարքերը, հիմա արդեն որպես վարչապետի թեկնածու մասնակցելու եք ընտրությանը։ Ճիշտն ասած, ձեզ հետ աշխատելու ժամանակ եւ սկզբից եւ ներկայումս եւ ապագայում էլ ինձ մոտ տպավորվել է այն, որ դուք բավականին կարգապահության կողմնակից անձնավորություն եք եւ պատկերացնում եմ, եթե դուք լինեք մեր երկրի վարչապետը, կարգ ու կանոնը, դաստիարակությունը, հոգևոր արժեքները, մեր ազգային արժեքները, ազգային անվտանգությունը ինչպես են պահպանվելու։ Հարցս հետևյալն է. Դուք փաստորեն մասնակցում եք քարոզարշավին եւ բոլոր տեղերում ներկայանում եք զինվորական համազգեստով։ Ինչ է տալիս դա ձեզ եւ ինչպես է ընդրազանգվածը ընդունում ձեր ներկայությունը որպես զինվորականի այս քարոզարշավի շրջանակներում։ Դե նախ առաջին ինչու զինվորական շորերով, որովհետև եթե հագնում ես կոստյում եւ փող կապ, դու նմանվում ես բոլորին եւ իրենք չեն տարբերում, ով ինչ միտք ասեց։ Ես կուզեի, որ անպայման կարգով տարբերվեր, թե ես ինչ եմ ասում, ուրիշն ինչ է ասում, մոտեցումներն ինչպիսին են, որովհետև մենք ծրագրային մասով մեր հետ աշխատում են գիտնականներ, գիտեք, մեր վարչությունը հիմնական գիտնականներից է կազմված։ Եվ ես ուզում եի անպայման կարգով իրենք մտքի տարբերությունը, առաջարկների տարբերությունը, նա մանավանդ, որ մենք գործնական մասով շատ ավելի մոտ ենք կանգնած կյանքին, մենք անվտանգությանը։ Իսկ անվտանգությանը առավել ևս, անվտանգության մասին զինվորականի համազգեստ առաջինը հենց այդ պատկերացումը։ Անվտանգության մասին խոսքել չի կարող լինել, որովհետև մեր հիմնական կազմը մասնակցած է պատերազմին, մենք ինքներս ուսյալ ենք, ռազմական ուսում ստացածներ ենք, բայց դա էլ կարևոր չի, մենք շատ լավ տիրապետում ենք, ես անձամբ կառավարման ակադեմիայում ավարտել Մոսկվայում, եւ պիտի ասեմ, որ ինձ շատ ծանոթ է կառավարումը տարբեր ոլորտներում, սկսած դրա հոգեբանական հարթակներից, վերջացրած նրա գործնական հարթակները։ Այսինքն այնպես չի, որ միայն զինվորական ենք եւ վերջ։ Ես ինքս քաղաքական գիտությունների տեխնացու եմ, ճիշտ է, ակադեմիան վերջացրել եմ ռազմական ակադեմիան ոսկե մեդալով, ավելի շատ ես համարում եմ ինքս ինձ մարդիկ, զինվոր, բայց դա չի բացառում ինձ հասկանալու տնտեսությունն ինչպիսին պիտի լինի, բժշկությունը, սոցապահովությունը, սկսած նրանից, որ ասենք արվեստը ինչպիսին պիտի լինի, ես ինքս էլ գիտարի վրա նվագել եմ, մեծ մրցանակ եմ տարել Մոսկվայում, այնպես չի, որ ասենք հետ ենք մնացել այդ բոլորից, բայց իրականում իհարկե իմ մասնագիտականը զինվորականությունն է, քանի որ դե գիտեք, ռազմական ինստիտուտի պետ, առաջի լեյտենանտի ուսադիրները Հայոց բանակի ես եմ տվել, ուսյալ լեյտենանտի առաջի պարաշտադեսանտային թռիչքը ես եմ կատարել, այնպես որ հա, զինվորականը ինձ ավելի մոտ է, բայց ասել, որ մնացյալ տեղերում մենք կաղում ենք, դա թյուր կարծիք կլինի։ Պարզապես երևի թե այսօր առաջին անհրաժեշտությունը եւ առաջինը, որ պետք է կարգավորել, դա մեր անվտանգությունն է, որից հետո նոր կարողանանք երկիրը ոտքի կանգնեցնել։ Իհարկե այո, որովհետեւ մեզ հիմա պետք է շահել ժամանակ, այս ցնկալ վիճակում միշտ պետք է ժամանակ շահել, որպեսզի դու կարողանաս գիտությունը բարձրացնել, բարձրացնել դաստիարակությունը, որովհետև դրանից կախված է դաստիարակության էլեմենտներն են՝ չստել, չխափել, լինել ճշտագործ, ճշտապահ, լինել դիմացկուն եւ մնացած եւ սիրել, կարեւորը ես նորից եմ փաստում, սիրել մարդկանց, ներել, այո, այո, ես ներել եւ բարությունը, ներել, բարություն, սիրել, գիտեք, մարդը հիմա ես զինվոր եմ, կմտածեք ես ինչերա խոսում։ Չէ, դες է ծանոթանալուց հետո ես հասկացել եմ, որ զինվորականները միշտ գիտեք ինչ, եթե պիտի կրակես կամ սպաննես, պիտի անես դա իշխան քո երկրի, քո պետության, բայց դա չի նշանակում, որ դու խաղաղ ժամանակ պետքա բարի չլինես։ Տեսեք, հիմա էլ արդեն ինձ դուր չի գալիս ես իրավիճակը, որ ստեղծվելա նախընտրական այս Հայաստանի ընթացքում, այո։ Տեսեք, մեկը մյուսի վրա ցեխ է շպրտում եւ ինչի համար։ Գիտեք, եթե ունեք թշնամի, ձեր թշնամին դրսում է, ձեր այդ հագուրդը իրար ոչնչացնելու, դա օգտագործեք սահմանների վրա, պետք չի, որ ներսում դա օգտագործի։ Մենք ներսում եղբայրներ ենք, տեսեք, ինչքան էլ մենք բողոք ենք, ով են այն մարդիկ, որ այսօր կառավարում են, որոնք տնորինում են, ղեկավարում են, պետք չի,
դրանք մեր եղբայրներն են, դրանք մեր քույրերն են, որոնք այսօր նստած են պաշտոնների։ Գուցե ինչ որ չափով թերանում են կատարումը, գուցե ինչ որ չափում նախկինում են թերացել, բայց պետք չի անձնական հայախառ մտնոլորտ ստեղծել։ Սա ես դրա համար միշտ քարոզում եմ, սեր վայրագությունը, ուժը, քո դիմացկունությունը, այդ սարսափը դուր թշնամուն, նրա նկատմամբ արա ինչ անում ես, բայց քոնիների նկատմամբ մի արա։ Պարոն Մինասյան, վերելք, դա նշանակում է, որ դուք մեր ազգին վերելք եք խոստանում։ Իհարկե, վերելք ամեն առումով, նախ առաջին վերելք պիտի ապրի մեր ներսի արդարությունը, վերելք պիտի ապրի մեր հաղթելու ունակությունը, վերելք ամեն առումով, ամեն առումով վերելք, որովհետև մենք այսօր գտնվում ենք ներքևում, իմ կարծիքով դա իհարկե, գուցե մարդ կա համարի, որ չէ, մենք լավ ավիճակը եւ այլ, ես համարում եմ մենք վերելքի տեղ ունենք, այսպես ասեմ, եւ մենք հաջողությունը տանելու ենք դեպի վերելք։ Պարոն Մինասյան, փաստորեն այս ընտրություններին մասնակցությունը այս քաղաքական դաշտում դուք նորից պայքարի մեջ եք, ձեզ համար որտեղ է հեշտ եղել պայքարը, սահմանին, որպես զինվորական, թե այս քաղաքականության մեջ եք մտել եւ… Գիտեք, երևի որպես զինվորական ես ավելի հեշտ եմ տանում այդ բոլորը, որովհետև հստակ գիտես, դա թշնամին է, դա դու ես, այ քո գործողությունն ես, պիսին պիտի լինի, իսկ այստեղ չգիտես ով ինչպես արձագանքում, ինչքանով է ժողովուրդը քեզ հասկանալու կամ չի հասկանալու, իսկ այնտեղ ժողովրդի հասկացողության խնդիր չի լինում, թեկուզ ես նախընտրականի ժամանակ, տեսեք, մի ավել կոպեկ մենք չունենք, եթե ուշադիր նայեք, մենք բաց են պետական մուծումից, որը անհրաժեշտ է, ոչ մի բան չենք արել, 65,000 բուկլետի համար ենք մուծել ընդամենը, դե նախ առաջին մենք չունենք, մեր երիտասարդներն են այդ գումարը հավաքել, մեկը 10,000-ով, մեկը 100,000-ով, բայց մենք պարտավոր ենք սա անելու, անելու, որպեսի տեսնվենք, որպեսի հանդիպենք, ես ամեն անգամ, տեսեք, ես գնում եմ սահմաններ, իհարկե բոլոր մարզերում մենք արդեն եղել ենք, բայց ես միշտ չի, որ մարզերում, բոլոր մարզերում լինում եմ, հիմնականում սահմանամերձ մարզերում, սահմաններում եմ լինում, եւ այնտեղ պարզ գնում եմ ու ասում եմ, ես եկել եմ, որ ձեր աչքերին նայեմ, ես չեմ ամաչում ձեր աչքերին նայել, որովհետև չեմ գողացել, պարզ ու հասարակ, կոռուպցիայի մեջ թաղված չեմ եղել, եւ ես այն մարդն է, որ եթե հանկարծ Աստված տա մենք գանք, կոռուպցիան արմատախիլ ենք անելու, հստակ եմ ասում դա, արմատախիլ, կոռուպցիայի արմատները չորացնելու ենք, չի լինելու այդպիսի բան, որովհետև ամենից սկսել է կոռուպցիայից, տեսեք, սահմանները, 30 տարի է, ինչ վիճակում ա սահմանները, տեսանք, ոչ մի ամրաշինական կառույց չկա, չկա ուղակի, ոչ թե թույլ արված չկա, եվ դա է պատճառը, որ մեր տարածքում թշնամին հիմա նստած է։ Իհարկե, բայց ի՞նչն է պատճառը, եթե մենք լինեինք անխոցելի, եթե մեր խրամուղիները լինեին բետոնապատ եւ ոչ թե ասենք ռետինե այդ անվադողերով, մենք հստակ կունենայինք այն տարածքը, որը մենք ունեինք, քողարկումը չկատարեցինք, մենք տեղային քողարկում էլ չկատարեցինք, մենք չիմացանք ինչ բան է դա, անգամ մոտ էլ չգնացինք անգամ սովետական ժամանակահատվածի բանակին, մենք շատ հեռու ենք մարտարվեստից, գիտեք, ես կարող եմ ասել կիլոմետրերով ենք հեռու, կիլոմետրերով, ես միշտ փաստում եի, ասում էի 1000 հոգի լավ պատրաստես, պատրաստա հաջողությունը։ Դե դուք ունեք ձեր ջոկատները, դրանք հենց այդ մասին է վկայում եւ պաշտպանության նախարարությունը ձեր հետ համագործակցում է։ Համագործակցում ենք, համաձայն եմ, շնորհակալ եմ հարցի համար, համաձայն ենք, մենք ուղարկում ենք ջոկատներ, երեկել եմ հերթափոխ ուղարկել, հարցը բայց սրա մեջ չի, այս ջոկատները, սրանք ընդամենը ոգի բարձրացնելու համար են, մեր զինվորի 18 տարեկան մեր զինվորի ոգին բարձրացնելու համար է, որ ինքը իր հետևում զգա շունչը, իր մեծ եղբոր, իր ծնողի, անգամ մեջները կամ պապիկներ, հա, համաձայն եմ դրան, բայց սա այն մարտավարական ջոկատները չեն, որ պիտի գործողություն անեն, իմ առաջարկը ընդհանրապես բանակի հետ այլ բան, 80% պետք է փոխել բանակի, 80, եթե ոչ ավելի, ամբողջապես գլխիվայր պիտի անել, պիտի ստանալ այն
կառույցները, նախ սահմանային այդ ամրաշինական, ինժեներական այն կառույցները եւ հիմա մեր գիտնականները արդեն նոր մոդելներ ենք մենք մշակել սովորական հայլային պատկերների անդրադարձների միջոցով, ոնց ենք հետևելու, որ թիրախ չդառնա մեր երեխան, չասեմ, լավ, թեկուզ երեխան ասեմ, մեր զինվորը չդառնա թիրախ։ Հասարակ պրիմիտիվ բաներ են, որոնք կախված չեն, էլեկտրականություն կա, չկա, կան էլեկտրոնային այդ սարքեր, հեչ կարևոր չի, մեխանիկական շատ պրիմիտիվ սարքեր, որոնք ապահովելու են իրենց բարձրագույն հնարավոր սահմաններում, ասենք եթե դա 100% է, ուրեմն 100% պաշտպանված պիտի լինեն նրանք, բայց բանակը պետք է փոխի իր մարտավարությունը։ Կանոնադրությունը, ես հիշում եմ, դուք միշտ եք ասում, որ կանոնադրությունը պիտի փոխվի, պիտի փոխվի բանակի տեսակը։ Մենք պիտի ստեղծենք այնպիսի բանակ, այնպիսի ունակություններով բանակ, որ թշնամին չսպասի։ Անակնկալ պետք է լինի թշնամու համար, մենք ինչ ենք անում, հաջորդ գործողությունը պիտի իրեն անակնկալ լինի, նա չպետք է սպասի։ Եվ պատերազմը, եթե իրենք հարձակվում են, մենք պիտի տեղափոխենք իրենց դաշտ, որպեսզի մենք կարողանանք հստակ նրանց խոցել, որտեղ իրենց թրչող սարքերը, որոնք ունեն առավելություն, չկարողանան մեզ խոցել։ Ես արդեն ասեցի, սուտ կարծիքա, որ ասում են, որ մենք հեսա տեխնիկա պիտի առնենք, ի՞նչ տեխնիկայի մասին է խոսքը, եթե մեր թշնամու հնան 58 անգամ գերազանցում է Հայաստանի հնային։ Դա ասում է նրա մասին, որ նրանք կարող են 58 անգամ ավելի շատ ունենալ այդ թրչող սարքերը, այսինքն մենք պիտի փոխենք մեր մարտավարության ձևը, մոտեցումները պիտի փոխվի։ Նրանց բանակն էլ կարող է գլխականակով մեզանից շատ շատ գլխականակով կարող է ավելի շատ լինել, այդ հենց այդտեղ մեր մի զինվորը 1000-ի դեմ պիտի պայքարի, բայց հնարավոր է դաստանալ, հավատացեք, հնարավոր է։ Վստահեցնում եք, որ հնարավոր է։ Վաղը չէ միսոր, վաղը չէ միսոր Քարոզարշավի շրջանակներում, որ ցույց են տալու, մենք մի քանի կադրեր արդեն ցույց ենք տալու, բաց ենք անելու, թե ինչպես են աշխատում մեր զինվորները, մեր պատրաստած զինվորները, որոնց դիմաց առնելը, գիտեք, շատ մեծ պրոբլեմ է լինելու, շատ մեծ, իրենք անակնկալներ են մատուցելու, բայց մի քիչ ժամանակ եւ այդ բոլորը պատրաստվի, շատացվի, քանակությամբ վերածվի այդ բոլորը, եւ մենք կունենանք այն, ինչ երազում ենք։ Պամինասյան, ես հիշում եմ, որ պատերազմից հետո մենք առաջի երկու հաղորդումների ժամանակ երբ հանդիպեցինք, մենք խոսեցինք այն գեներալների մասին, որոնց հեռացրել էին այդ ժամանակ պատերազմին իրենց մասնակցությունը ունենալու հնարավորությունից։ Եթե դուք լինեք երկրի վարչապետ, այդ գեներալների հետ ինչպես պետք է վարվեք, արդյոք նրանց պետք է ներգրավեք ձեր թիմ, ինչպես պետք է վարվեք։ Իհարկե ասեմ ձեզ, շատ ու շատ գեներալներ կան, կան մարդիկ, որոնք գեներալն էլ չեն, բայց գեներալից ավելի բարձր ինտելեկտ ունեն, նոր բաներ են առաջարկում, այսինքն չեն անտեսվելու այդ հնարավորություններն ու դիտելիքները, չեն անտեսվելու, ոնց կարելի անտեսել նրանց, ովքեր ասելիք ունեն, ովքեր անելիք ունեն, դնում ես փորձակնություն, չես ալարում, ուղղակի եթե պետք է գիշերը չես գնում, լսում ես, թե իրենք ինչ են առաջարկում, նայում ես իրենց առաջարկածները, ստեղծում ես այն կոմիսիան, այն հանձնաժողովը, որը պիտի նայի, եւ արժեքավորներին առաջ ես քաշում, ու դու էլ նայում ես, անձամբ երկրի, Հայաստանի ինչ է ժողովուրդ, հլը մի հատ լավ նայեք, 3 միլիոն չենք եղած չեղածով, իրականը որ հիմա ուշադիր նայեք, ինչ-որ մի գերտերության քաղաք էլ չկանք, նայեք քանի քաղաք կա աշխարում, որ 3 միլիոնից այն կողմը։ Հլ ավելի քիչ ենք, այս ընտրությունների ժամանակ է արդեն մոտավորապես։ Այսինքն ասել, որ այստեղ դժվար է կառավարումն անել, հետևել այդ պրոցեսներին, դա ընդամենը թյուր կարծիքա, մենք ալարկոտություն կարող համարեմ ես դա, ես անձամբ դա կհամարեմ ալարկոտություն, որ չես հասցնում հասկանալ ով ով ա, ով ինչ ա։ Մարդիկ, տեսեք, գիտական առաջարկներ ունեն, ինչի չենք փորձակնություն անում դրանց նկատմամբ, ները բնապահպանությունից էր գնացել, ընդ որում կարող ենք ունենալ այն զենքի տեսակը, որով աշխարհը մեզ հետ կարող է հաշվի նստել։ Դե իհարկե հիմա տեսեք, խոսում էին տուրիզմից, ախր Հայաստանում տուրիզմի տարբեր ձևեր կա, ուղղակի ֆանտազիա պիտի աշխատացնես, միտքդ, ես նորից եմ կրկնում, միտքը պիտի աշխատի մարդու, եթե միտքը չաշխատեց, այդտեղ զենքը անելիք չունի, իսկ եթե միշտ միտքդ աշխատեց, զենք էլ կունենաս որակյալ։ Հիմա խնդիրը նրանն է, որ բնապահպանական, ասենք նորից հարցազրույցներ եւ այլ, գիտեք, ես շատ ցավում եմ, որ որոշ մարդիկ, որոնք ասենք նստած էին այնտեղ որպես մասնագետներ, պիտի ասեմ, ես տկարություն տեսա,
շատ տկարություն, անկան Ինչով է պայն, գուցե նրանով որ միշտ լադրել են թե ինչ պետք է անեն, հա, այդպես թե գուցե դա, գուցե ալարկոտություն, այդ ինչի մեր կազմակերպությունը երիտասարդներով մենք մի սարք էինք սարքել, թե ինչ կան մարդը տարբեր տեղերում ավազի փոշի է շնչում։ Մտածել էինք ձևը դրա։ Սարքում ենք, ինքը շնչում է, իհարկե էլեկտրական միջոցով, ինչքան մարդը կշնչի, ու նայում էինք, թե ասենք տարեկան ինչքան փոշի մենք կուլ կտանք, փոշի, որը որ չի մարսվում մեր օրգանիզմի օրգանիզմով եւ վնասները տալիս մեր օրգանիզմին։ Ախր եթե ցանկությունը լինի, եթե միտքը եղավ, չէ, հավատացեք, ամեն ինչ ինքան պրիմիտիվ ու պարզ է, ուղղակի մենք ենք բարթացնում, մեկ էլ տեսնում ես բաժակի մասին գրում են ու մեկ էլ սկսում է։ Բաժակը գիտեք ինչի համար է նախատեսված, այս եւ այն, այս եւ այն։ Իղբեր, բոլորն էլ լավ հասկանում են բաժակը ինչի համար է։ Ինչ է երկարացնում այդտեղ ու դիսերտացիաներ սարքում դատարկ տեղը։ Հետո շատ կարևորում եմ գործնականությունից կտրվելը։ Մեր օրոք, եթե մենք գանք, մարդը թեզ ունի, պաշտպանել է թեզը, ինքը գործնականում պիտի ապացուցի իր թեզի ինչ լինելույթյունը։ Արժի, ուրեմն ինքը դառնում է գիտության տեխնացու։ Եթե թեզը չի օգտում, չի օգնում գիտությանը, չի օգնում արդյունաբերության զարգացմանը, չի օգնում մարդկային փոխհարաբերություններին, դա արդեն թեզ չի։ Եթե չի անցնում փորձակրություն, դա ընդհանրապես թղթի վրա գրված հետևություններին, որ դու անում ես, որոնք ապացուցելու հստակ կարիք ունեն գործնականում։ Այսինքն դրանք նշանակում է, որ գիտության ոլորտում էլ են տեղեր ազատվելու։ Գիտեք, տեղեր ազատվելը այսպես, քանի որ այդպիսի ռեսուրս, կադրային ռեսուրս չունի Հայաստանը, ոչ, իրանց պետք է ուղղորդել ուղղակի, որ անում եք այսպես, այսպես։ Միևնույնն է, նորից եմ ասում, դրանք մերոնք են, նախ կուսակցություններն էլ կապ չունի ստեղ, մարդու տեսակն էլ կապ չունի, ուղղակի դու առաջարկում ես, ասում ես, այ արա այսպես, ու վերջ, արեց, փառք ու պատիվ իրեն, չարեց, այ նոր մտածի փոխարինելու մասին, կգտնես ավելի լավին, փոխարինի, պետք է չանես իմ ու քո, այ չարեցիր իմ ու քոն, ուրեմն կունենաս, կունենաս կադր, այսինքն կունենաս հզորություն եւ կունենաս հետագայում պետություն, պետություն, որը գերազես։ Պարոն Մինասյան, ձեր քարոզ արշավի ժամանակ հանդիպեցիք որոշակի խնդիրների, որոնց մասին պատկերացում չունեիք, եւ կա արդյոք ինչ-որ կամ հուսահատության կամ զղջանք։ Չէ, չեմ զղջում, զղջանք բացարձակապես չկա, երբեմն ասում են այդքան գումարը հավաքեցիք երեխեքով, դրեցիք, երեխեքին եմ հարցնում, երեխեք ասելով 20, 21, 22 տարեկան, սաներ էլի, հարցնում եմ, ասում եմ, զղջում եք, որ հիմա ամեն մեկը, ասենք, մեկը 50,000, մեկը 100,000 գումար եք ներդրել այստեղ, իհարկե ամենաշատը ես եմ ներդրել, բայց իրանք ասում են չէ, ասում են մեզ պետք է, որ մենք մասնակցենք, իմանայինք, և հավատացեք, մենք ստեղծել ենք հարթակ, որտեղ կարող են բոլորը գալ, իրենց միտքը ասել, ստեղծել ենք հարթակ, որը վաղը կարող է շարունակական լինել։ Անկախ նրանից դուք այս իշխանություններում կունենաք։ Իհարկե, իհարկե։ Անկախ ամեն ինչից մենք մասնակցում ենք, ճանաչում ենք գտնում, նախ մեր երիտասարդները ճանաչում են։ Ձեզ էլ են ճանաչում։ Ինձ էլ են ճանաչում, գյուղ են մտնում, խոսքս ուժ է ստանում, որտեղ հիմա ես ինչ կանել, որ ասեմ, այ սա, եւ նույնն է, պիտի ասեն, հա, էլի խոսում է, էլի մարդա։ Բայց դե իրականում պետքա ճանաչեն։ Խնդիրները շատ են։ Ճանաչելիության հետ կապված։ Ընդհանրապես Հայաստանի խնդիրները շատ-շատ են։ Պետք է ասեմ, շատ-շատ են։ Ես կարող եմ ասել բոլոր ոլորտներում ինչքան շփվում են գյուղատնտեսություն, արդյունաբերություն, այ 3 կոշիկի ֆաբրիկայում ենք եղել, նայում ենք կոշիկի ինչպես էր կարվում, ձևավորվում, արվում։ Մի խոսքով ամենտեղ մենք ունենք պրոբլեմ։ Նախ ունենք պրոբլեմ հենց դաստիարակության հետ։ Ճշտապահության, կարգապահության, ճշտագործության մեջ մենք խնդիրներ ունենք շատ լուրջ, և դրա համար մեր երազ մեքենան մնաց մեր պապերի երազանքում, և ամեն անգամ մենք վերադառնում ենք պատերազմից, անգամ նույն զենքը, անգամ ես նույն զենքը վերցնում եմ, գնում եմ պատերազմի դաշտ, գալիս եմ, նորից նույն զենքը կախում եմ, այն պարագայում, որ դա պետք է փոխվի ավելի արդիական զենքով, որը չի արվում։
Պարոն Մինասյան, փաստորեն դուք ձեր ծրագրերում մեծ նշանակություն եք տալի բանակաշինությանը, կրթությանը եւ սրանից ելնելով մնացած բոլոր խնդիրները։ Ոչ միայն կրթությանը, կրթության մասում ասեմ։ Նախ առաջին ես համարում եմ, որ անհավասար իրավիճակ է ստեղծվել մեր երեխաների առաջ։ Մենք ազգային պոտենցիալը չենք ունեցած։ Դեր դպրոցից։ Այո, դեր դպրոցից։ Որովհետեւ տեսեք, երեխան գնում ատուն, մեկի ծնողը ունակ է սովորեցնելու, մյուսի ծնողը ունակ չի, բայց երեխան ինքը իր որակով, ասենք, համապատասխանում է դառնալու վաղվա մեր գիտնական առաջարժիչ ուժը։ Բայց ի՞նչ է կատարվում։ Նա գնում ատուն ու ծնողը աշխատանքի է կամ հոգնած գալիս է, իրեն չի սովորեցնում, մյուսի ծնողը սովորեցնում է։ Պետք է դպրոցը մի 2-3 ժամով երկարօրյա դարձնել, դա հնարավորություն է տալիս նրան, որ ուսուցիչը սովորեցնի իրեն, այսինքն ինքնապատրաստումը անցկացնի ուսուցչի ներկայությամբ, եւ բացի այդ, եթե դու իրան պահելու ես դպրոցում որպես մի 2-3 ժամ երկարօրյա դպրոց ես սարքելու, դու պարտավոր ես նրան սնել նաեւ, որովհետեւ նա պետք է անի իր ճաշը։ Ճաշի ընթացքում դու կարող ես նրան տալ վիտամինացված սնունդ, որը որ ինքը կյանքում երբեք չի ստանում։ Երեխեք կան գնում են տուն հաց ու պանրից են կոն պանիրել անգամ լա կասկածելի է, կաթե չէ, ուտում են, իսկ համապատասխան վիտամիններ չստանալու, որը օգնի իրեն, ասենք, մկանային համակարգի կառուցման, ոսկրային համակարգի կառուցման, եւ բանակ գալիս են, օրինակ, հենց բանակի օրինակով ասեմ, արդեն թերսնված երեխաներ։ Պետք է սա կանխարգելվի։ Մեր հաշվարկը, մեր գիտնականները հաշվել են, որ ամեն երեխայի վրա օրական նստում է 180 դրամ։ Եթե կան միլիոնների պարտք ունենք, ուրեմն արեք այդ միլիոնների պարտքը նաեւ տեղավորենք այս հատվածում, որպեսզի երեխաները մեր կարողանան ունենալ պոտենցիալ հնարավորություններ իրենց օգտագործեն մեր գիտության, մեր արվեստի, մեր ընդհանրապես բժշկության ամեն տեղ շարժելու համար, այսինքն հավասար պայմաններ պիտի ունենա ցանկացած քաղաքացի։ Պարոն Մինասյան, ճիշտ եմ հասկանում, փաստորեն երկրի անվտանգությունը ապահովելու համար, լավ բանակ ունենալու համար այդ բոլոր նախադրյալները պետք է ստեղծել, ամեն ինչը արվում է անվտանգության ապահովման համար։ Այո, միանշանակ։ Եվ երեխայի դաստիարակությունը, եւ առողջ սնունդը, եւ առողջապահության ոլորտում խնդիրները։ Այո, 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 ամբողջը պիտի գա նրան, որ մենք ունենանք ապահովություն, որովհետեւ Հայաստանը ինքը իրենից պաշտպանական պետք է դառնա բերդապետություն, բերդ, ամրոցապետություն պիտի դառնա, ամրոց, պետություն ամրոց, որտեղ մեզ հարգում են դրա համար հենց պանթուրքիզմի ծրագրի առաջ, որպես պետություն, որը թույլ չի տալիս պանթուրքիզմի փուլերը կատարելու։ Այսինքն դուք գալիս եք բերդապետություն ստեղծելու համար։ Պետություն, որը ամրոց է, այո, որը ամրոց է, որտեղ սահմանամերձ գյուղացին անգամ պիտի ապահով զգա իր հողը մշակելուց, նա չպետք է վախենա։ Ես գնում եմ սահմաններով ու մարդիկ, գիտեք, վախենում են, ասում են հիմա այստեղ ես ո՞նց անանեմ, այն օրը սոտկում էինք, ասում են ո՞նց հիմա մենք ստե հերքենք ու անենք, երբ որ գիտես թշնամին մի քանի մետր են կողմը։ Իսկ մենք ունենք դրա ճարը, հնարները, դրա տակտիկա, մարտավարական մոտեցումները, ինչպես անել, որ իրենք նույնպես լռեն, լռեցնել իրենց, եթե մի քիչ էլ իրենք տեղը կտան, ուրեմն կստանան իրենց գանգատուփին։ Իսկ այս բոլորը մոտեցումների մտքի խնդիր է, գիտնական զինվոր հարաբերության մեջ է այդ բոլորը գալու, պաշտպանությունը դա միայն։ Ցանկացածս նայում ենք մեր մաշկին, ինչքանով այն խնանված կլինի, ցանկացած մարդ թող ոչ մեկը չասի չի հետևում դրան, հետևում են, հետևաբար բանակը մեր մաշկն է, որի մեջ կա արդեն մեր մարմինը, մեր արյունը, սիրտը եւ մնացյալը։ Մենք պարտավոր ենք դա ուժեղացնել ու անել, այլապես հաջողություն չսպասեք։ Պարոն Մինասյան, մեր ամրոցը պետք է լինի տարածաշրջանում, մեր ամրոցը պետք է շրջապատված լինի հարևաններով կամ թշնամիներով կամ բարեկամներով, այդ դեպքում ինչպես ենք մեր ամրոցի արտաքին տեսքը պահպանելու։ Դե ես հենց արտաքին տեսքի համար էլ խոսացի, ասի մաշկը նկատում ունեի հենց դա, որ այսինքն հարևանների հետ ինչ որ հարաբերություններ, տեսեք, իսկ ինչու չէ, բայց դա մտածված պիտի լինի այդ հարաբերություններ, եթե մենք ուղակի այդ հարաբերությունները տանենք, չի ստացվի, մենք պետք է մտածված ամեն ինչ անենք։ Հրաշալի է, տեսեք, օրինակի համար տնտեսության մեջ մենք չենք զարգացնում, օրինակ, կարտոֆիլը 60 դրամ էր, հիմա դարձել է 200 դրամ, մեր հարևան պետությունն է դա տանում, մենք գիտենք, որ հարկ չի գոյանում սահմանում գյուղատնտեսական ապրանքների պարագայում, արեք ներսում մենք կառուցենք այնպիսի ֆաբրիկա, որը այդ կարտոֆիլը կվերածի չիպսի, նոր դուրս կգա, եւ ներսում աշխատատեղ ես ունենում, եւ դրսում սահմանը անցնելիս արդեն հարկվում է այդ ապրանքը, եւ նորից բյուջեն հարստանում է։
Մենք պետք է մտածենք ամեն ինչ պետական բյուջեն ուժեղացնելու, զարգացնելու համար։ Իսկ իրավապահ համակարգի հետ կապված ինչպես եք տեսնում։ Մենք ունեցանք փաստորեն հայտարարեցին, որ եղել են դավաճաններ, հայտարարում են, որ կան օլիգարխներ, գողացած թալան եւ այլն։ Իրավապահ համակարգում փոփոխությունները ինչպես պետք է լինի, վենդետա անելու եք թե։ Գիտեք չէ, այդպես չի արվելու։ Բայց դուք թավիշ եք նորից, կարծես թե կրկնում եք։ Ոչ մի թավիշ, ոչ մի թավիշ։ Որտեղ դուք համ բարձրություններ ու ներ, տեսեք, ինչեւ այդ ինչ եղել է, հիմա Թավշա հեղափոխությունից հետո էլ են փորձում վերադարձնել, բայց չի ստացվում։ Մենք մեր գալու օրից սկսած, եթե անգամ ձեռքը, իմ ձեռքը կոռումպացված է, կտրելու եմ, ոչ մի հապաղում չի լինելու, բացի այդ մոտեցումները պետք է փոխես, ինչպես ես դու վերցնում։ Ահա հիմա մեկը կառուցել է մի հատ մեծ դղյակ, հարցնում ես որտեղից գումարը, Պապը սա տվե, պապուտ որտեղից, ու դեռ շարունակական, ժառանգական գալիս ես։ Կամ ասում ա, չէ, աշխատել եմ, դրել եմ։ Աշխատել ես, լավ ես արել, 20%-ը պիտի տայիր հարկային դաշտ։ Ուր է այդ 20%-ը, մուծումները, չեկերը, ուր են, որ դու այդ գումարը մուծել ես եւ հիմա, ասենք, 10 միլիարդանոց բնակարանում ես ապրում։ Ցույց տուր։ Ցույց տուր որտեղից։ Ցույց չես տալիս այդ 20%-ը, որ դու պետության 20%-ը մուծել ես, 80-ով էլ սարքել ես քո այդ դղյակը։ Ուրեմն կվերցնեն քո ձեռքից, կվերացեն դա մանկապարտեզի, կվերացեն դպրոցի, կվերացեն սանատորիայի, չգիտեմ, ինչ կուզի լինի, կարևոր չի։ Իսկ արդեն մեր գալու պարագայում, ոյ, դա շատ լուրջ է լինելու, որովհետև այնտեղ մենք նաև վերահսկիչ մասերը պիտի ուժեղացնենք թոշակառու սպաների միջոցով։ Տեսեք, սպաներ ուժային կառույցների, բանակ, ոստիկանություն, ազգային անվտանգություն, մենք այդտեղ կուժեղացնենք եւ հավատացեք, ոչ մի կոպեկ չի կորելու, ոչ մի կոպեկ չի կորելու։ Հասարակական կազմակերպությունները պիտի ուժեղացնենք, որ բարձրացնեն այդ բաց թողումները, ինչպես նաեւ կոռումպացված էլեմենտների առկայությունը։ Ամեն ինչ պիտի հաշվի առնվի, ամեն ինչ։ Մեկ, մենք գիտենք, եթե ժողովուրդը խոսում է, այսինչ մարդը գողա ու ավազակ է, ուրեմն այդ օրգանները նույնպես կիմանան համապատասխան։ Այդ ժամանակ արդեն կներդրվեն նաև կոշտ միջոցներ։ Կոշտ միջոցներ։ Օրինական։ Օրինական, դե գիտեք ինչ, հիմա ասենք թե ես որ ասում եմ ձեռքը կտրել, դա չի նշանակում ամիջական ձեռքը պիտի, ես փոխաբերական իմաստով եմ ասում, բայց որ դուք ուզում եք ցույց տալ, որ դուք էլ չեք լինի անպատժելի, եթե այո, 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 ոչ մեկը չի լինելու անպատժելի։ Ես սա ասում եմ ակնհայտորեն, փաստով, ես նորից կարող եմ հայտարարել, ես եղել եմ ռազմական համալսարանի տնօրեն, եղել եմ Մոնթեի հրամանատար, բարձրագույն սպայականի, եթե մեկը ա հիմա գգա ու կասի, որ ես մի լիտր բենզին եմ գողացել, ես հրաժարվում եմ իմ քարոզարշավից։ Պարոն Մինասյան, փաստորեն, բայց եթե հանկարծ չափածուցեց, վայ տվեց իրան, ինքը պետք է պատասխան, արդեն պատասխան, այլ այդ ժամանակ վենդետո, այդ ժամանակ կտեսնեք ինչա լինելու, գլուխը չէ, աչքերն եմ հանելու ստի համար, միայն ստի համար։ Պարոն Մինասյան, պատերազմի թերություններից մենք խոսել ենք, թե ինչու ենք պարտվել, բայց ունեինք նաև հետևյալ իրողությունը։ Պատերազմի ժամանակ մայրաքաղաքում շատ նկուղներ սկսեցին մաքրել, հետո նորից հետ դասավորվեցին այդ իրերը, կարծես թե ապաստարանների հետ կապված։ Դուք ունեք ձեր ծրագրում արդեն բնակչության անվտանգության, մենք խոսում ենք սահմանների անվտանգության մասին, բայց պետք է նաև այն տարածքները, մեր քաղաքներն էլ լինեն անվտանգ։ Ուրեմն տեսեք, այդ հարցի շուրջ մենք նույնպես մտածել ենք, եկել ենք համաձայնության մեր մեջ, թե ինչպես ենք դա անում։ Հիմա ասենք, նկուղային կաֆե է, շատ լավ է, որ ինքը կաֆե է, բայց այնտեղ պետք է համապատասխան սարքավորումներ դրվեն, մենք չենք խանգարում իր գործնեությանը, բացարձակ չենք խանգարելու, չենք քանդել, չենք քանդել արդեն, չէ, ինչի քանդես, մարդը սարքել է, մարդը բանա դրել, ինչի քանդես, օգնի, թող ինքը այնպեսի, ասենք, սարքերի տեղավորում, ասենք, օդափոխիչ սարքեր եւ այլ, երկարաժամկետ օդափոխման նկատի չունեմ դուռը միայն, էլի, թող դառնա ապաստարան, իսկ ինչու ոչ, իսկ ինչա խանգարում։ Իսկ բնակիչներին ինչպես եք սովորեցնելու, որ դա հենց իրենց ապաստարանն է, մենք ունեցանք այդ… Ուրեմն տեսեք, բնակիչների հետ կապված բավականին հետաքրքիր ծրագիր կա,
մենք ոչ միայն բնակիչներին սովորեցնելու ենք իրենց տեղը, որտեղ պիտի պահկվեն, այլ նաև ինչ պիտի անեն ամեն մեկը, ինչ պարտականություն, բոլորի վրա հատ-հատ պարտականություն պիտի դրվի, հատ-հատ, եւ նաև ասենք ռեզերվի հետ կապված անգամ, դա զուգահեռ է գնալու էլի, այդ աշխատանքները պիտի գնեն զուգահեռ եւ պատասխանման ապաստան գտնելու, եւ այն մարդիկ, որոնք պիտի մասնակցեն անգամ սահմանային պատերազմին, ով աման լվալու, որ տատիկը, որ պապիկը, փայտակոտրելու այդ ճաշը փելուզի որի համար, այսինքն ամեն ինչ հատ-հատ գրվում է, այսինքն մենք միշտ պետք է պատրաստվենք պատերազմին, միայն այդ գնով պետք է լինի մեր խաղաղությունը, այո, միայն այդ գնով դիվանագիտությունը, դիվանագիտությունը շատ կարևոր է, գիտեք ինչ, մենք դիվանագիտին այսօր խեղճացնում ենք, որովհետև եթե դիվանագիտության հետևում չկա ուժ, դիվանագիտությունը զերոյացվում է, որովհետև այսպես թե այնպես ասում են, քաղաքականության շարունակությունը դա պատերազմն է, հետևաբար ուժեղ լինելու պարագայում մեր դիվանագետը կտանի այն քաղաքականությունը, որը կապսպրի մեր կամքը։ Իսկ ինչպես եք պատկերացնում այդ դիվանագիտական հարաբերությունները թշնամի երկրների հետ մեր, գիտեք, ինչ որտեղ պետք է մի օր սկսվի, ինչ որտեղ պետք է, չէ, անպայման պիտի սկսվի, դա նորից ինչ առաջարկել կամ ինչպես գնալ այդ ձևեր իհարկե մշակվելու է, ձևեր իհարկե մշակվելու է, այստեղ արդեն հարության օգնության խնդիրն էլ է գալու, մենք չպետք է հարությունը զատենք դիվանագիտությունից, մեր պետությունը փոքր է, պետք է դա կլինի ժողովների միջոցով, եթե անհրաժեշտ է հանրաքվեների միջոցով, մարդիկ պիտի իրենց կարծիքը, իրենց համաձայնությունը հայտնել, գիտնականը թող մեթոդները մշակի, տա ասենք այս ուղություն, մի հինգ ուղություն տա, հանրաքվեի միջոցով թող որոշում կայացվի, որնա ճիշտ, ժողովրդի ամիջական մասնակցությունը, ամիջական մասնակցություն պիտի լինի ժողովրդի։ Պարոն Մինասյան, ես հիշում եմ, հիմա այս պահին չեմ կարող հիշել, թե որ բանախոսի հետ էի քննարկում հայթարցը, արդյոք մեր բանակը հզոր լինելու դեպքում կամավորական ջոկատներ, այդ ֆիդայական շարժում ասածը պետք է վերանա ընդհանրապես, այսինքն մենք տեսանք, որ երբեմն այդ կամավորական շարժումները, կամավորական ջոկատները երբեմն խանգարեցին, երբեմն կորուստներ ունեցանք հենց իրենց ոչ ճիշտ պատրաստվածության, կանոնավոր բանակ լինելու դեպքում, տեսեք, հիմա մենք ուղարկում ենք սահման, չէ՞ տղաներին, եթե դուք նկատեցիք, ես ասեցի, որ մենք բանակի հետ համագործակցության մեջ ենք, որովհետև ինչ է նշանակում, ֆիդայական ջոկատը գնում է ու սկսում է խանգարել այնտեղ, չիմանալով, եթեր էլ մտնում են ժողովրդի, կոչ են անում, զենքերը վերցեք, եկեք սենց արեք, նենց արեք, ոչ, կա պետություն, կա բանակ, եւ բանակը ղեկավարվելու է կենտրոնից, որպեսի մարդը, ասենք գենշտաբի նաչալնիկը հասկանա ինչ է անում եւ որտեղ ինչ ուժ կա եւ ինչ ռեզերվ, անպայման կարգով պետք է համագործակցվի բանակի հետ, այ ուրիշ խնդիրա, որ պատրաստ լինեն, այ դա արդեն փոխում է, իսկ օրենքով կպատժվեն այն մարդիկ, ովքեր այդ կարգը կխախտեն, անպայման, մենք ունեցել ենք նման փորձ, այս չէ, չեն արել, չեն արել, չեն պատժվել, ես գտնում եմ, որ անպայման այդտեղ պետք է լինի խիստ կապ, որովհետեւ գիտեք ինչ է ստացվում, շատ ջոկատներ գնացին, հետո իրենք նահանջեցին եւ խուճապ առաջացրեցին եւ զորքի մոտ եւ մնացած այլ ջոկատների մոտ, պետք է հստակ չոր ձեռք լինի, չոր դրվածա, ասվածա պիտի արվի ու վերջ, դրանից այն կողմ չի կարող ոչինչ լինել, հրանգը պետք է կատարվի, բայց խնդիրը այլ է, որ դու պատրաստ ես, օրինակ պետք է պատրաստես մասնագիտական ջոկատներ, մասնագիտությամբ արդեն պետք է պատրաստես ջոկատներ, որոնք սահմանապահեն, այսինքն անգամ իրենց տեղը այս հատվածի պատերազմ սկսելու պարագայում իրենք որտեղ պիտի լինեն, անգամ տարածքին պիտի ծանոթանան, որպիսի կույր կատվի պես չգան այնտեղ մասնակցություն ցույց տալու, երբ որ իրենք չգիտեն ինչ են անելու, հստակ իրենց գործողությունը պետք է ունենան, անգամ եթե ուզում եք ճիշտ ասենք, կրակային սեկտորն էլ պետք է իրանք իմանան, այս հատվածը իրանք են, այն կողմ իրանք կրակելու իրավունք չունեն, այս է ձերը, դա շատ մեծ աշխատանք է, մեծ թիմային աշխատանք է, ի՞նչ եք կարծում, ուզում եք հաջողություն ունենալ առանց աշխատելու, ուզում եք հաջողություն ունենալ առանց գիշերը քնելու, չենք աշխատել այսքան տարիներ, հիմա պետք է արդեն աշխատել, հիմա պետք է աշխատել, եւ չաշխատելու արդյունքը մեր զոհերը եղան, եւ չգիտեմ, ես չգիտեմ ինչքանով այդպես ասել կարելի է, թե չէ մենք կգանք, թե չէ ուր կհասնենք, բայց որ մենք եկանք, վայ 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 վայ, դիկտատուրա, հստակ հրանգը չկատարվեց, պիտի պատժվի ու վերջ, զինվորական
Այսպես զինվորական կարգու կանոնը պետք է Կարգու կանոնը միանշանակ չարվեց, ավելորդ է խոսալ այս բոլորի մասին։ Մենք մի անգամ խոսացել ենք, հիշում եք ամենաարյունայեղ պատերազմի մասին ես խոսացի Իվո Ջիմա կղզու վրա, երբ որ ամերիկացիները հարձակվեցին Իվո Ջիմա կղզու վրա, որը խանգարում էր իրենց ռմբակոծիչներին գնալ, եւ 135,000 զինվորով ճապոնացիները կարողացան դիմագրավել, ընդամենը 8 կիլոմետր, իրենց վրա հարձակվում էին ինքնաթիռներով, հարձակվում էին հրետանիներով, ծովային հրետանին, որի կալիբրը գիտեք ինչ մեծության է հասնում, եւ ծովային հետևակի, ամերիկյան բանակի ծովային հետևակի 1/4-ը զոհվեց այդ կղզու վրա, որովհետև ճապոնացին կարգապահ էր, եւ տեսեք 135,000-ով պատկերացնեք ամերիկյան բանակի ծովային հետևակի 1/4-ը, բերանով ես ասում, դրանք թվեր են, քանակներ են, ուժ է դա։ Պարոն Մինասյան, եթե կարողանում ենք ապահովել Հայաստանի մեր ամրոցը, ինչ ենք անելու Արցախը։ Արցախը նույնպես մերն է, եւ առանձնացնել Արցախը Հայաստանից գտնում եմ սխալ, թեկուզ լինի դա վերջի պատերազմ, բայց պետք է միանանք իրենց հետ, իրար հետ պիտի հանդես գանք։ Այդ պատերազմ ասացի կարծես թե հասարակությունը հիմա ինչ որտեղ վախենում են, որտեղ այս պատերազմին էլ մենք գնացինք հաղթելու նպատակով, մենք չենք պատկերացնում, որ պետք է… Չէ, մենք գնացինք, որովհետեւ ոչ թե հաղթելու նպատակով, այլ անպատրաստ… Մեր հայրենիքը պահելու։ Հա, հայրենիքը պահելու, բայց գնացինք դա անելու շատ անպատրաստ ու շատ անվորակ տեսքով, շատ անվորակ տեսքով, բայց որ Արցախը լինելու է Հայաստանի մաս, դա ակնհայտ է, եւ մենք պիտի պատրաստվենք, մենք ուզենք, չուզենք պիտի պատրաստվենք, ասեմ, թող չվախենան պատերազմից։ Ձեր ծրագրերի մեր օրորոցից երեխան արդեն պետք է պատրաստի զինվոր լինի, որպեսզի անվտանգություն, այլ ընտրանք չունենք մենք, մենք այն տարածաշրջանում ենք, որտեղ մենք այլ ընտրանք չունենք, ասում եմ, Թուրքիայի հագուրդը կա պանթուրքիզմի մեջ։ Շուշիում արդեն Էրդողանը եւ Ալիևը երեք արդեն շքերթեին կատարում։ Ահա, ահա, հետեւաբար պատրաստվենք, 4.5 տարի հետո մենք անգամ չուզենք խաղապահ զորքերը հնարավոր է դուրս գան, եւ մենք չգիտենք թե ինչ պիտի լինի, արեք այսօր պատրաստենք, մի վախեցեք նրանից, ինչից վախենում եք, եւ հաղթանակը մերը կլինի, այսինքն մի վախեցեք պատերազմից, եղեք պատրաստ, եւ հաղթանակը մերն է լինելու, եւ մենք մի շփտալու ենք, մենք բարձրացնելու ենք մեր հաղթանակը դեպի վեր։ Պարոն Մինասյան, ձեր քվեաթերթիկը թիվ 20-ը, կարգախոսը, միտք, միասնություն եւ ուժ։ Միտք ինչի, որովհետեւ առանց գիտնականի, առանց արվեստագետի, առանց իմացիալ մարդկանց չես կարողանա զարգացնել։ Միասնությունը, որը իրականում բերում է ներելու ունակություն, եւ մենք կարողանում ենք իրար ներել ու դառնալ միասնական։ Իսկ ուժը ծնվում է մտքի եւ միասնության առկայության պարագայում, դրանց միաձուլը ուժն է։ Եվ որքանով են ձեր հաղթելու շանսերը։ Դա կախված է ժողովրդից, ինչքանով կընկալվի մտքից, ցանկությունից, ինքը ոնց կմտնի քվեաթերթիկը, կնշի, դա իրենից է կախված, հիմա ինչքան որ կարողանանք հավատացնել, որ մենք սա ենք, բայց որ մենք կտանենք դեպի հաղթանակ, դա ակնհայտ է։ Իսկ որ ուժերի հետ եք համագործակցելու։ Ցանկացած ուժի հետ պատրաստ եմ համագործակցելու, որը բարենպաստ պայմաններ կստեղծի Հայաստանի զարգացման։ Ցանկացած, նշանակություն չունի։ Ու եթե մենք հաղթենք, բոլորին աշխատացնելու ենք։ Բոլորին եւ նորերին, նոր կապ չունի։ Իրենք հայ են, նորից եմ ասում, մենք քույրեր, եղբայրներ ենք, պիտի մի բանը պարզ հասկանանք, սա մեր երկիրն է, հին, նոր, գաղափարախոսություն, եկար իրան ասում ես, այ կարողանում ես այս հացը թխել, ուրեմն թխիր քո հացը, կարողանում ես լոլիկ արտադրել, արտադրիր քո լոլիկը, կարողանում ես գիտական առաջընթաց տալ պետությանը, դուր գիտական առաջընթացը, այսինքն բացարձակապես կապ չունի, ով է, ինչ է եւ որտեղից։ Պարոն Մինասյան, եթե հաղթում եք, լինում եք վարչապետ, եթե հանկարծ չեք հաղթում եւ այդ դեպքում պաշտպանության նախարարի պաշտոն կընդունեք, եթե առաջարկ լինի։ Գիտեք, եթե հնարավորություն ստեղծվի բանակը փոխել այնպես, ինչպես ես պատկերացնում եմ, որի փորձակնությունը արդեն արած կա, տեսեք, այս պատերազմին իմ սաներից 3-ը դարձան Հայաստանի Հանրապետության ազգային հերոսներ, ինչ եք կարծում, պատահական է դա։
Այսինքն թելադրողը դուք պետք է լինեք, ձեր առաջարկի հետ ընդունեք այդ համաձայն միայն այն դեպքում։ Ձևը թող անեն հարակվե, թող ներկայացնեն 10% ժողովուրդը, որից կընտրի, թող նրան ընտրի։ Էլի նորից ընտրություն։ Նորից ժողովրդի ընտրությամբ։ Ինչպես շատ երկրներում, այո, բանակի ղեկավարը ընտրվում է, ինչպես նախագահը ընտրվում։ Իսկ թող ընտրեն։ Մեկ փուլով վերջացնելու ենք այս ընտրությունները, թե կլինի նաև երկրորդ փուլ։ Դա չեմ կարող ասել, որովհետև շատ կասկածելի է այդ հարցի պատասխանը տալ, բայց կարծում եմ մեկ փուլով։ Իսկ բախումներ հնարավոր են։ Չեմ կարծում։ Բախումների կարծես թե ինչ որ փորձում են ինչ որ նախապատրաստել, բայց չեմ կարծում, դա ավելի շատ վախեցնող փորձեր են, որ երկկողմանի ցույց են տալիս, բայց չի լինելու այդպես։ Եվ ձեր վերջին։ Մեր ժողովուրդը խելոք է։ Եվ ձեր վերջին խոսքը մեր հանրությանը, այսօր կարծում եմ մեր վերջին հաղորդումն է այս նախընտրական արշավի ժամանակ, հետագայում մենք նորից կհանդիպենք արդեն ընտրությունների արդյունքների մասին կխոսենք, որն է ձեր հորդորը մեր հանրությանը։ Կարծում եմ, որ բոլորը պետք է գնան ընտրության, որովհետև սա այն պահն է, որ իրենցից ամեն մեկը ունի հնարավորություն մասնակցելու իր պետության կառուցմանը, եթե չեն գնում, ամոթ իրենց, որովհետև սա իսկապես, թող գնան, թող ոչ մեկին չընտրեն, բայց թող գնան, որպեսզի իրենք համարեն, որ իրենք իրենց պարտքը տվել են իրենց երկրին, որովհետև սա պարտք է, անընդհատ խուսանավել, ես չեմ գնալու, որովհետև ընտրող չունեմ, այդ լացակումած բաները թող պահեն ամեն մեկը իրենց, գնացեք մի ընտրեք, դուք մի ալարեք, որովհետև սա ալարկոտության, եւ պիտի ասեմ, դրանով իրենք դավաճանում են այն խոսացող դրոշակները, որ ծածանվում են Եռաբլուրում։ Մենք պետք է անպայման այդ արյան կանչը նրանց տանք, եւ սա հենց ընտրությունն է ցույց տալու, նրանք իրենց արյան կանչը կտան թե ոչ, ու մեն չասեն, վայ ես կան զոհ ունեցանք, վայ ես կան, ոչ, գնացեք, ընտրեք, չեք ընտրում ոչ մեկին, մի ընտրեք ոչ մեկին, բայց գնացեք ցույց տալով, որ դուք ձեր պարտքը կատարում եք, այստեղից սկսում եք արքապահությունը։ Աշխատեք մտքով, աշխատեք մտքով, որ հասնենք վերելքների։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շատ շնորհակալ, պարոն Մինասյան, հուսանք հետևենք զարգացումներին, հաջորդ մեր հանդիպումը կլինի արդեն ընտրություններից հետո։ Մեզ դիտողներին և լսողներին հիշեցնեմ, որ Նոյանտապանի տաղավարում հյուրընկալել ենք վերելք կուսակցության նախագահ վարչապետի թեկնածու Ալեքսան Մինասյանին։ Մնացեք խաղությամբ։